Փետրվարի 3-ին Մայրաքաղաքի Նելսոն Ստեփանյան փողոցի շենքերից մեկում գողություն էր կատարվել։ Հարմարեցված գործիքով կամ բանալիով բացել էին բնակարանի դուռը, տունը տակնու վրա անելուց հետո հափշտակել հեռուստացույց, խմիչք, ժամացույց և կենցաղային իրեր։ Գողության մասին տանտերերը տեղեկացել էին իրավապահներից, ոստիկաններն իրենք էին պարզել կատարվածը, համապատասխան միջոցառումներ ձեռնարկել։ Բնակարանային գողությունը բացահայտվեց դեպքից ժամեր անց քրեական հետախույզների աչալուրջ ու հետևողական աշխատանքի շնորհիվ։ Մինչ հիշյալ դեպքը քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ 33 և 36 տարեկան երկու տղամարդ, որոնցից մեկը Վիլնյուսի, մյուսը Բագրատունյաց փողոցի բնակիչ է, բնակարանային գողություններ են կատարում։ Սակայն նրանց հանցափաստի մեջ մերկացնելու համար իրեղեն ապացույցներ էին պետք, փաստեր, որոնք հետո հայտ եկան։ Փետրվարի 3-ին տեղեկություններ ստացանք, որ կասկածյալները Երևան քաղաքի Նելսոն Ստեփանյան փողոցի մի բնակարանից կատարել են գողություն և տաքսի մեքենայով շարժվում են դեպի կենտրոն վարչական տարածք։ Համագործակցելով ոստիկանության նոր-նորքի բարին ծառայողների հետ, Աբովյան փողոցում հայտնաբերեցինք նշված տաքսի մեքենան և երկուսն էլ բնակարանային գողություն կատարելու կասկածանքով վերման ենթարկեցինք ոստիկանության նոր-նորքի բաժին։ Պարզվել է, որ նշվածի ձզած նրանք հունվարի 28-ին Երևանի Նազարբեկյան թաղամասի մի բնակարանից հեռուստացույց, կանացի մուշտակ ու կենցաղային իրեր են հափշտակել։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Բերման ենթարկվածները ներկայացվել են Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների քնչական բաժին ու ձերբակալվել։ Քննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։